Մեծ Բրիտանիայում կայացել է հանրաքվեի ամենաթեժ բանավեճը։ Լոնդոնի աշխարհահռչակ Ուեմբլի մարզադաշտում 6000 հանդիսատեսի ներկայությամբ Եվրամիությունը լքելու գլխավոր կողմնակիցներն ու հակառակորդները 2 ժամ փորձել են համոզել բրիտանացիներին։ Միմյանց հետ բանավիճել են Լոնդոնի նախկին և ներկա քաղաքապետները։ Քարոզարշավի վերջում պատկերը հստակ է, ընդրությունը Եվրամիությունից դուրս գալու վախից բացի ոչինչ չասողների և մեր հույս առաջարկողների միջև է։ Մենք հետ կբերենք մեր սահմանների վերահսկողությունը, նաև տարեկան 10 միլիարդ ֆունտ, մեր անկախարգային և առևտրային քաղաքականությունը, եթե մենք ոտքի կանգնենք ու քվեարկենք դուրս գալու օգտին, 5-7-ին կդառնա Մեծ Բրիտանիայի անկախության օրը։ Բանավեճի հիմնական թեմաներից եղել է ներգաղթյալների հարցը։ Ուշագրավ է, որ Լոնդոնի թե նախկին թե գործող քաղաքապետերը ներգաղթյալների սերունդներ են։ Բորիս Ջոնսոնը մորական կողմով թուրք է, Սադիկ Խանը՝ պակիստանցի։ Լոնդոնի քաղաքագլուխն իր նախորդին մեղադրել է ատելության վրա հիմնված քարոզարշավի համար։ Շնորհակալություն սոցիալական ապահովման ոլորտում աշխատող Եվրամիության 130,000 ներգաղթյալներին, շնորհակալություն դպրոցներում և շինարարության ոլորտում աշխատող ներգաղթյալներին, շնորհակալություն Եվրամիության այն ընկերություններին, որոնք աշխատանքով են ապահովում 1.5 միլիոն բրիտանացիների։ Բորիս, դու քո քարոշչությունը կառուցել ես ոչ թե սոցիալական արդարության, այլ ատելության վրա։ Մեծ Բրիտանիայում Եվրոապագայի հանրաքվեից առաջ հարցազրույց է տվել սպանված падգամավոր Ջո Քոքսի ամուսինը։ Հակառակ կանխատեսումներին Քոքսի մահը քարոշչական արշավում ակտիվ չօգտագործվեց։ Այդուհանդերձ Բրենդան Քոքսը նշել է, որ իր կնոջ սպանության պատճառը եղել է քաղաքական։ Նա շատ էր մտահոգված բանավեճերի տոնայնությունից, քանի որ գնալով ատելությունն ու վախը գերակշռում էր հասարակական բանավեճում։ Նա քաղաքական գործիչ էր, վստահ իր քաղաքական հայացքներում, և ես կարծում եմ, որ նա սպանվեց հենց իր հայացքների համար։ Երեկոյան վարչապետ Դեվիդ Քեմերոնն ու լեյբորիստական կուսակցության առաջնորդ Ջերեմի Քորբինը վերջին անգամ բրիտանացիներին համոզելու են, որ Մեծ Բրիտանիայի համար ավելի անվտանգ և կայուն կլինի Եվրամիության կազմում։ Միաժամանակ Բորիս Ջոնսոնն ու անկախ կուսակցության առաջնորդ Նայջել Ֆարաջը կոչնանելու քվեարկել անկախ Բրիտանիայի օգտին։ Մեծ Բրիտանիայում հունիսի 23-ի վճռորոշ հանրաքվեին մասնակցելու իրավունք ունի 46 միլիոն մարդ։ Վարդան Գալստյան, ժամը լրատվական։